Մեր ծնված օրից, առաջին շնչից ու մոր աղոթքից ճամփա ենք ընկնում։ Հրաշք աշխարհի դռները բացում ու հոր խրատով ոտքի ենք կանգնում։ Քիչ-քիչ մեծանում, մի քիչ խենթանում, խոսքի տեր դառնում, մորը չենք լսում։ Սեղան ենք նստում, կենաց ենք ասում։ Ճանապարհներն էլ մեզ հեշտ են թվում ու հոր խոսքի հետ հաշվի չենք նստում։ Հասունանում ենք, ընտանիք կազմում, մի քիչ էլ գնում ու ճամփաների խավար ոլորում քիչ-քիչ մոլորվում։ Ու մի օր զգում, որ հուշ մնացին հոր խրատները ու մոր աղոթքը։ Ու հետ ենք դառնում, փորձում խոսք ասել, փորձում խրատել, բայց ո՞վ է լսում։